Հայկ Ղազարյանի մտերմության հետ կապված եւ ասել էր նրանց հետ ում հետ ճանապարհ եմ անցել, դուք ավելի վաղ ասել էիք, որ հաց եք իսել իր հետ, ես գծեր չեմ հատի, բայց այդ մարդիկ պետք են, ինչպես ասած, որոշեն պետությունը, հայրենիքը կամ մնան այն մարդու կողքին, ով այդ պետությունը տալիս է թշնամուն, հողերն է տալիս, եւ այսինքն դուք հիմա ընտրության առջև եք կանգնել, ընտրել այս տարբերակը կամ այն տարբերակը։ 2018-ին եմ կատարել։ Այսինքն ընտրել եք որ տարբերակը 18-ին։ Պետություն, հայրենիք։ Չեք փոշմանել 5-6 տարի հետո պարոն Ալումյան։ Այն զարգացումները, որ հիմա կան, ձեզ չի թվում, որ իսկապես պետք են տերել պետությունն ու հայրենիքը։ Զարգացումները հենց ընտրանքի ճանապարհն է։ Ստամբերություն չեմ տեսել։ Այսինքն հիմա երբ որ ձեր մարզի հետ կապված այսպես իրավիճակը, մարդիկ այսպես ծանր վիճակում են հայտնվել, ձեզ դա չի պատահորացնում։ Այս մարդիկ նորից գցել է վիճակը, նորություն չի։ Այս քարտեզը 76 թվականի քարտեզ է։ Մենք չենք հնարել։ Չեք հնարել, բայց 76 թվից հետո կամ ընդհանրապես նախկին իշխանությունների ժամանակ երբեք այսպես վիճակում չեն հայտնվել Տաուշի ձեր հայրենակիցները։ Չեն հայտնվել, բայց այդ իշխանությունների քաղաքականությունն է որակել հասել այստեղ։ Դա մի օրինակ, ձգձգելու քաղաքականություն այդտեղ չի ունեցել, դրա մասին հենց նախկին նախագահ Սարգսյանն է հայտարարել ազգային ժողովում, որ բանակցությունները հակողու մեջ են, բանակցություն չկա, այսինքն այնքան ձգված էլ հնարավոր չի ձգել։ Լավ, այդքան եթե նախորդները տալիս են, Ալիևը ինչի՞ չէր վերցնում, հիմա հենց որ Փաշինյանը եկա, որոշեց, որ այդ ամեն ինչը պիտի վերցնել, այդ գյուղերը տալիս։ Նիկոլ Փաշինյանի որոշում չի, նույնպես ասում եմ, ձգձգած քաղաքականություն եկել հասել աստեղ, Նիկոլ Փաշինյան չի տալ, Նիկոլ Փաշինյանը մեր երկրի տարածքը գծում է։ Պարոն Ղազարյան, ընկերությունը ավելի թանկ է, քան այն իրավիճակը, որ հիմա կա, այսինքն դուք ինչ հիմքով եք։ Ընկերությունը դրան չի հակասում, մի քառնի։ Ներկայացնում լրացուցիչ պատասխանատվություն այդ գործում։ Այսինքն ձեզ պահում է Նիկոլ Փաշինյան կողքը միայն այդ ընկերության փաստը։ Ես հստակ եմ ասել, ոչ։ Ինձ այդտեղ բանը պետական շահը, պետության շահը։ Սրբազանի հետ էլ եք ունեցել մտերիմ հարաբերություններ, ասել եք։ Այդ հարաբերությունը, մտերմությունը ձեզ չի ստիպում այս պահին հենց այդ ընկերությունը ընտրել։ Ես ընկերություն չեմ ընտրել, ոչ։ Լավ, այդ մտերմությունը։ Ես ընկերություն, մտերմություն չեմ ընտրել։ Ես պետության ուղիկա քաղաքական կուրսը, ես այդտեղ եմ, ես Սրբազանի հետի հարաբերությունները չի կարա տան ինձ, քանի որ 180 աշտան հակառակ մտածողություն։ Բայց ավելի վատ չի, նա ասում է պետությունը փրկի ենք։ Դե ասելով չի։ Չեք վստահում Սրբազանի ասածներին։ Ոչ, բացարձակ։ Ինչն է ձեզ։ Ես նշել եմ քաղաքականության մեջ իր կարծիքների հետ բացարձակ համաձայն չեմ եւ լուծումների։ Բայց ինքը ընդհանրապես խոսում է հայրենիքը փրկելու եւ վիճակի ցանկությունները նավել, դա խոսալով չի։